Բարև ներ բոլորին, եթերում նորից գդիկ շոուն է, այսօրվա թեման, նորից աբարանցի նորոն, գնացինք առաջ. Սաբարանցի նորոն ոպշում լիցքավորման ապարատի մոտ կայնաց 2 ժամ, 3 ժամ հատ ծխում նայեմ, մեկը գալի ասմը, հը աղբեր ինչ ես մտածում, որ ասմը մտ ցավը տանեմ, չեմ կարում ասկնամ, թե ես կլխիս մեջ մտածած գումարը ոնց փոխանցեմ հաշվե համարիս։ Արա է Սաբարանցի նորոն նա 07 ա ունենում, գարաժն է լավ կարճոտ ալնում էլ, 07 ը ծախման նա դորջար առնում, արա բերում ա որ կոխի գարաժ, կրիշը խպում ա ոպշմ, չի կարում էլի կոխի գարաժ, արա կվալտը վեգալում սկսում ես դորջարի կրիշը ջարդել, ես հարևանը գալի ասում արա ոդու դեմի չես, ես մխես էտ ավտոյի կրիշը ջարդում, ասում ապել բա բոյը չի հերիքում որ կոխեմ գարաժ, ասում հա կերը մի քիչ իջեցրա ախպեր կոխես գարաժ գահանես այնքան միջով կբարձնես էլի, արա ասում ոդու դեմի չես, արա վերևն ա խփում, ներքևը չի խփում։ Այս հին անեկդոտ էս Վիկտոր Համբարձումյանը գալիս ա ոպշմ աբարան, ա տրանսպորտ չի լինում որ կարնա հետ գնա, մութը ընգնում էլի, գալիս աբարանցի նորոյի դուրը ծեցում ա, նորոն բացում ա այս ասասմում էլի, Վիկտոր Համբարձումյանն են բանը սենց ընենց, այսօր գիշեր եմ ստեղ, վաղը լուսը կբացվի կգնա, որ ասում են հարշուչկը թակավոր ջան, դու եկել ես գլխներից վրա տեղ ունես ոպշմ, հարգում, պատվում, կերցնում, խմցնում, տեղը թակավորական տալի, ասում են էլի հանգիստ քնի, արա այսի պարկում ա քնում ես Վիկտոր Համբարձումյանը, ես նորոն գիշերվա կեսին հրլում գալի կայնում ա սրակողը, նայում ասում ա, էհ աստված ջան ասում ա, հնարավորություն լիներ էլի, իմ գլուխը կդրեի դնեի սրա գլխի տեղը, իրա գլուխն է կդրեի դնեի իմ գլխի տեղը, դառնայի մազգավիկ ասում ա, ես էլ առավոտը գլներ կտեներ, էհ տուպոյ էշ։ Արա այս աբարանցին նորոն ոպշմ պոեզով պտի Մոսկվա գնա, մտնում ա պոեզը սպրավատնիկին ասում ա, ախպեր ասում ա Մոսկվա հասնելուց մի քիչ շուտ ասում անձի քնից կհանես էլի, արա ասում ա աշչկա ցավը տանում, էսի գալի հանում շորերը պարկում ա ոպշմ կոյկի վրա, աշկը կպնում ա, այդ ընթացքում նատել միլիցայ ա մտնում ես նույն կուպեն, ոպշմ ես միլիցան է շորերը գլխարկը հանում դնում ա կողը, հլում ա երկրորդ յարուս պարկում քնում ա, այս պրավատնիկը Մոսկվա հասնելուց հիշում ա որ պետք է գա այս նորոյին քնից հանի, գալիս ես նորոյին քնից հանում ասում ա հեսա հասնում ենք Մոսկվա ոպշմ հելի, նորոն հելում ա ոպշմ քնա թաթա խափալ թափալ ոպշմ անջտված շփոթում ես միլիցու շորերն ա հագնում, հելում ա եթա որ լվացվի մեկ էլ հայլում ես տենում ա ֆորմենս շշկրվում ասում ա, արա չհասկացես դեմբիլ ասում ա շշկրվի ուրիշին ա քնից հանել։ Արա այս աբարանցի նորոն երկու տղեկի հիմար էլ ձի առնում, տերում ա ոպշմ ես տղեկը գցում բռնում են ասում են բա ոնց անենք որ մեր ձիերը տարբերենք իրարից, ես մի ախպերն ասում ախպեր քել իմ ու պոչը կդրենք կջոգենք էլի արդեն որն ա իմը որն ա քոնը, բռնում են ես մի ձի ու պոչը կդրում են ոպշմ, ես հարևանը ջոգում են իշմում են, գիշերը մտնում ասեն ազգում են մեկի պոչն էլ ա կդրի, արա սրանք առավոտը հելում են ոպշմ շշկրվում են ոնց երկուսի պոչն է կդրած ա, արա ասում են լավ քել ես մեկի ականջը կդրենք որ ջոգենք, ես ականջը կդրածը իմն ա ինչ կդրածը քոնն ա, բռնում ես ձի ու ականջն էլ են կդրում, գիշերը հարևանը գյոզերով գալի մտնում ասեն ազգում են մյուս ձի ու նույն ականջն էլ ա կդրում, արա սրանք առավոտը հելում են սկսում են իրար միս ուտել, արա ասես ոնց կլնի բան կլնի չեն տարբերի իրարից բան, հարևանը գալի ասում արա տղեկ ինչ ա լխի գորգրում, արա ասում այ ախպեր արա ուզում ենք մտնես նշանանենք որ ջոգենք որն ա իմ ձին որն ա ախպորս ձին, արա ասում հոդուկ դեմի չեք արա նյուժենի չեք ջոգում որ մեկը սև ա մեկը սպիտակ։ Այս աբարանցի նորոյի տղեն ոպշմ Երևան ինստիտուտ ա ընդունվում սովորում, այս կուրսեցու հետ ընկերություն են անում բան, ասում ախպեր մի օր գալու եմ ձեր մոտ էլի ոպշմ, որ ասում հարշչկ անգեր արի աբարան, արի մեր թաղը գթի, ատեղում էլ հարցնես ընգեր հարգանքով պատվով քեզի գբերեն գհասցնեն մեր տուն, որ ասում հարշչկ էսի մի օր էլ ու մեթում հասնում ասրանց քուչեն, քուչեն տելում ա մեկը կայնացա, որ ասում ախպեր ես նորոյն ստում ոնց էթանք, ասում էլի նստի ուսերի ստանը, արա ասում ախպեր թարգ էլի նորմալ են մեկին ա տենում, ասում ախպեր ես նորոյն ստում ոնց էթան, արա ասում էլի նստի ուսերի ստանը, արա վերջը մի ձև չարչրվելով հազիվ գտնում են ես նորոյն ստունը, ես նորոյի տղուն ասում են ախպեր արա ասում էս ինչ այս ձեր քուչեն ընգեր, ումը տեսանք հարցին ախպեր ձեր տունը որդե ասին նստի ուսերի սետանք, արա ասում էլ նստի ուսերի սետանք տենանք էտ ովքեր են էլ է։ Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք։